Հանրապետությունում շրջանառվում են կեղծ 20,000 դրամանոց թղթադրամներ։ Քաղաքացիները հազանգում են սոցհարթակներում։ Լյուդմիլա Մանուկյանը ևս Facebook-ում գրել էր, որ հուշանվեր 20,000 դրամանոցներով սպասարկման ոլորտում վճարումներ են արվում։ Տեղը տեղի ունեցել Գյումրիում իմ հարազատի հետ 20,000 դրամանոցը տվել են իրեն, ինքը մանրը վերադարձրել է արդեն իսկական ՀՀ դրամներով։ Ես գրեթե համոզված եմ, որ պատվիրել են Վալդերիսին, որպես իրա խնդրել են հիմնականում երիտասարդներին, ծերերին, տարեցներին ու տուրիստներին, ովքեր ասենք վաճառքի ժամանակ, արեստերի ժամանակ չեն նկատել։ Լյուդմիլա Մանուկյանի նշած օնլայն վաճառքի հարթակում հուշանվեր 20 և 50,000 դրամանոցները վաճառվում են 2,500 դրամով։ Հայաստանի կենտրոնական բանկից նշում են, որպես հուշանվեր հրատարակված թղթադրամները իրենց չափերով, դիմերեսի և դարձերեսի արտաքին պատկերներով չեն կարող ամբողջությամբ կրկնօրինակել իրական թղթադրամը։ Դա օրենքի խախտում է։ Երբ տարբեր նպատակներով վերարտադրվում է Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի պատկերով թղթադրամը, ապա նա համաձայն 45 հոդվածի պետք է 25%-ով ավել կամ պակաս լինի մեր թողարկած թղթադրամից իր չափսերով։ Դա առաջի հիմնական պահանջն է, և երկրորդ հիմնական պահանջը թույլատրվում է տպագրել միայն մեկ երեսը՝ դիմերեսը կամ դարձերեսը։ Կենտրոնական բանկի դրամանիշների փորձաքնության բաժնի պետը նշում է, 2018-ի թողարկված 20,000 դրամանոցի թողարկման համար օգտագործվել է օպտիկական փոփոխական ներք, որը դյուրացրել է կեղծը իրականից տարբերելու գործընթացը։ Անկյունը փոխելիս փայլը տեղաշարժվում է։ Երկրորդ հատվածը մեր ներգիծն է, որը նույնպես անկյունը փոխելիս փոխվում է պատկերը։ Երրորդը մեր թափանցիկ պատկերը, որը չկա հուշանվերների այսպես կոչված դեպքում։ Պարզապես տպագրության եղանակով է կատարված։ Հուշանվերային թղթադրամների դիմերեսին մանր տարաշարով առկա է նաև այս գրառումը։ Կենտրոնական բանկի թողարկման թղթադրամների վրա առկա է դիմերեսին և դարձերեսին լատինատար կատարված անգլերեն լեզվով Central Bank of Republic of Armenia։ Ստեղ մենք ունենք այս Souvenir Money of Armenia գրառումը։ Կեղծ թղթադրամը ունի սառը լուսարձակում, միջդեռ իրական թղթադրամի դեպքում մենք ունենք այսպիսի պատկեր։ Հայաստանի փորձագիտական կենտրոնից էլ նշում են, ցանկացած կեղծ թղթադրամ փորձաքննությունների միջոցով բացահայտվում է։ Դատակնչական մարմնների ստանում ենք բավականին քանակության փորձաքննություններ և հետացյունը կատարում ենք մեր նորագույն սարքավորման միջոցով ավելի արագ և էֆեկտիվ, մի քանի անգամ ավելի արագ, քան նախկինում էր։ Կեղծ փողերի իրացման վերաբերյալ իրավապահ համակարգը ահազանգ էր ստացել է։ Մենք արդեն իսկ ունենք նախաձեռնված քրեական վարույթ նման դեպքի առնչությամբ, քրեական օրենսգրքի 267-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով, և բավականին ակտիվ նախաքննություն է իրականացվում այդ 20,000 անվանական արժեքով կեղծ թղթադրամների իրացման հանգամանքները պարզելու վերաբերյալ։ Նաև օպերատիվ հետախուզական միջոցառումներ են իրականացվում։ Նախաքնության շահերից ելնելով շատ փակագծեր չեն բացում, բայց նշում, հայտնաբերել են օգտահաշիվներ, որոնց միջոցով վաճառվում են կեղծ 20,000 դրամանոցներ, հատուկ շեշտելով, որ դրանք նաև հնարավոր է իրացնել տերմինալների միջոցով։ Դրանց կից նաև կրիպտո դրամապանակներ են ի հայտ բերվել, դրանցով կատարվող բավականին լուրջ այսպես գումարային փոխանցումների մասին է խոսքը գնում։ Հանցավոր կազմակերպության կողմից կամ առանձնապես խոշոր չափերով իրացնելու նպատակով կեղծ արտարժույթ պատրաստելու, պահելու, ձեռքբերելու համար նախատեսված է պատիժ, ընդհուպ ազատազրկում 6-ից մինչև 12 տարի ժամկետով։ Նարև Ոսկանյան, Ռոմիկ Խաչատրյան, Հովանես Քյոսեյան, Լուրեր։